Օրերս երգչուհի Սիլվա Հակոբյանի սկեսուրը նշում էր ծննդյան տարեդարձը։ Վերջինը շնորհավորել է իր ամուսնու մայրիկին յուրօրինակ ձևով։ Նա լուսանկար էր հարաբերակել և գրել է. «Շնորհավոր ծնունդը մեր սիրելի Գայան տատիկ»։ Նրանց համատեղ լուսանկարն ու երգչու գրառումը փաստում են միմյանց հետ ունեցած ջերմ հարաբերությունների մասին։ Հավելենք, որ Սիլվայի ավագ դուստրը Միլան օրեր առաջ դարձել է 3 տարեկան, իսկ շուտով կծնվի Սիլվայի մյուս դուստրը, ում անվանակոչելու են Սառա։ Սիլվան և այս և նախորդ թղթության ամբողջ ընթացքում իր աշխատանքը չի դադարեցրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։